Երկրի մեդիայի եթերում երկրի հյուրասրահն է Բարևձեզ։ Թուրքիայի կողմից Հայաստանի ապաշրջապակման պարագայում հնարավոր փոփոխություններն ու ազդեցության ոլորտները գնահատելու համար Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի Ամբերդ հետազոտական կենտրոնի թիմը հետազոտություն է իրականացրել։ Խմբում ներառվել են ինչպես դասախոսներ, հետազոտողներ, այնպես էլ ասպիրանտներ ու մագիստրոսներ։ Ծրագիրը տևել է 6 ամիս, հետազոտության շրջանակում պատրաստվել են մի քանի հոդվածներ, հիմնականում անգլալեզու և ռուսալեզու, որոնք առաջիկայում կհրապարակվեն Արտասահմանյան հեղինակավոր ամսագրերում։ Հետազոտությունը նաև հանրային քննարկմանը ներկայացվել, եղել են ինչպես ներբուհական, այնպես էլ ամփոփիչ հանրային քննարկումներ առցանց ձևաչափով։ Իրականացված հետազոտությունից առավել մանրամասն կզրուցեմ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի միջազգային տնտեսական հարաբերությունների ամբիոնի դասախոս Տաթև Վարդանյանի հետ, բարի երեկո, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Մեր արևմտյան հարևանի հետ դիվանագիտական հարաբերություններ չունենք, փակ են նաև սահմանները, բայց այս ընթացքում երբեք չի դադարել երկրների միջև առևտրաշրջանառությունը, մասնավորապես մենք ավելի շատ ներմուծում ենք, քան արտահանում ենք։ Բացի նրանից, որ թուրքական ապրանքները մատչելի են, ինչ այլ շարժարիտներ կան Հայաստան-Թուրքիա այսպես ձևակերպեմ քողարկված առևտուրը իրականացնելու համար։ Շնորհակալություն, Վանոյ ջան, նշեմ, որ առաջին հերթին ձեր ասած քողարկված առևտուրը միջնորդավորված առևտրի տեսք ունի Վրաստանի միջոցով հիմնական, ինչա դա նշանակում։ Նշանակում է, որ չնայած ինչպես արդեն նշեցիք դիվանագիտական հարաբերությունների բացակայությանը, Հայաստանի և Թուրքիայի միջև միշտ եղել են ապրանքաշրջանառություն, պարզապես այդ ապրանքաշրջանառությունը ուղիղ ապրանքաշրջան, այսինքն վիճակագրական կոմիտեն հրապարակում է որպես այդպիսի երկու վիճակագրական ցուցանիշ, ըստ արտաքին առևտրի գործընկեր և ըստ ցակման երկրի ներմուծման ցուցանիշ, հա, եթե մենք այդ վիճակագրական ցուցանիշները վերլուծենք, կտեսնենք, որ թուրքական ցակման ապրանքները միշտ եղել են հայկական շուկայում և հիմնականում դրանք ներմուծվել են Հայաստան-Վրաստանի միջնորդ։ Եվ երբեմն նաև մենաշնորային դիրք են գրավում հայկական շուկայում, հատկապես տեքստիլ ոլորտում և գյուղատնտեսության մեջ, որտեղ օրինակ լոլիկի ներմուծման 83%-ը գրեթե բաժին է ընկել Թուրքիային, տեքստիլի մեջ մոտավորապես 73%-ը, հա, ինչը բավականին մեծ ցուցանիշ է և այ վերջին շրջանի թուրքական ցակման ապրանքների նկատմամբ արգելքը, որ դրվեց, ցույց տվեց, որ տեքստիլը Հայաստանում, երբ ունի հնարավորություն, աշխուժացման որոշակի միտումներ դրսևորում է։ Ըստ էության, թուրքական ապրանքները Հայաստանում մրցունակ են իրենց գնի հաշվին, եթե անդրադառնանք գյուղատնտեսությանը, կարևոր է նաև այն, որ գյուղատնտեսությունը Թուրքիայում պայմանավորված սեզոնայնությամբ, եղանակով, հա, իսկ գյուղմթերքը ավելի շուտ է հասունանում, հետևաբար այն ժամանակ, երբ որ մեզ մոտ դեռ գնով պայմանավորված մրցունակ չէ, թուրքական գյուղմթերքը հայաստանյան շուկայում կարող է լինել մրցունակ, հա, այժան գնի հաշվին։ Մի քանի անգամ էժան է, օբյեկտիվորեն պետք է փաստենք։ Մի քանի անգամ ավելի էժան է և դրանով պայմանավոր այդպես հետաքրքիր շուկա է Հայաստանը Թուրքիայի համար և հետաքրքիր շուկա է եղել միշտ, չնայած այստեղ անհրաժեշտ է նշել, որ եթե 90-ականներին նայենք, հա, թուրքական վիճակագրական ծառայությունների կողմից Հայաստանը որպես գործընկեր նույնիսկ դիտարկված էլ չէր և Հայաստանի մասին Թուրքիայի վիճակագրական ծառայությունների հաշվետվություններում առաջին անգամ երևաց Հայաստանը որպես երկիր 2008 թվականին ֆուտբոլային դիվանագիտությունից հետո։ Եվ հարաբերությունները, որպես այդպիսին, առևտրային հարաբերությունները սկսեցին ընդլայնվել, զարգանալ մինչև 2020 թվականի պատերազմը և կառավարության որոշումը։ Ժամանակահատվածում 6 ամսի արգելք եղավ Թուրքիայից, թե փաստացի չեն ներգրում, բայց նաև երրորդ երկրի միջոցով, Վրաստանի միջոցով, դեռ հայկական շուկայում կար, այսինքն ներմուծվում էր թուրքական ապրանքներ։ Դուք այս ընթացքում, արգելքի ընթացքում հետազոտություն իրականացրել եք, որքան էր կազմում թուրքական ապրանքները հայկական շուկայում և ինչ ապրանքներ էին հիմնականում ներգրում։ Շատ լավ, իրականում հենց մեր հետազոտության ժամանակահատվածը զուգադիպեց արգելքի ժամանակահատվածի հետ և մեզ համար նաև շատ հետաքրքիր էր փոքր ու միջին ձեռնարկատերերի դիրքորոշումը այս հարցում ու բացի այդ երկրորդային տեղեկատվության վերլուծությունից, այսինքն բացի վիճակագրական կոմիտեի տրամադրած ցուցանիշների վերլուծությունից, մենք նաև իրականացրեցինք դաշտային աշխատանք հենց ՓՄԾ ոլորտում, որպեսզի կարողանայինք հասկանալ իրենք ինչ դիրքորոշում ունեն և ինչ կարծիք ունեն այն մասին, որ թուրքական ցակման ապրանքները Հայաստանում որոշակի ժամանակահատվածի համար արգելված է, այսինքն իրենց հնարավորությունները կընդլայնվեն դրա
իրենից, թե ընդհակառակը հենց արտադրության կազմակերպման ժամանակ իրենք բախվեն որոշակի խնդիրների։ Դե մինչև պատերազմը մենք գիտենք, որ Թուրքիայից ներմուծումը Հայաստան 288 միլիոն ԱՄՆ դոլար էր կազմել, հիմնականում իհարկե, ինչպես արդեն նշեցի, ներմուծվել է գյուղմթերք եւ հագուստ, այդպես տեքստիլ ոլորտի արտադրանք։ Միևնույն ժամանակ այստեղ ինչն է խնդիր, որ Հայաստանից արտահանումը դեպի Թուրքիա այդքան շատ չէ եւ հիմնականում այն ապրանքների գծով է, որոնք թուրքական շուկայի համար հետաքրքրություն ունեն, այսինքն չմշակված մորթի, հա, մորթի, այդպես ջարդոններ, այսինքն նույնիսկ կառուցվածքն է ուրիշ։ Բայց չնչին տոկոսն է կազմում։ Թուրքիան մեզ գործընկեր, առևտրային գործընկեր դիտարկում է այս պարագայում։ Թուրքիան մեզ արդեն գործընկեր չի դիտարկում եւ դա պարզապես այդպես ուղակի խոսքեր չեն, որ ասում են, դրա փաստերն էլ կան արձանագրված, օրինակ առևտրի համաշխարհային կազմակերպության անդամակցությանը եւ Հայաստանը 2002 թվականին անդամակցեց առևտրի համաշխարհային կազմակերպությանը, Թուրքիան այդպես հայտնեց առևտրի համաշխարհային կազմակերպությանը, որ այն դրույթները, որ կիրառվում են կազմակերպության ներսում, Հայաստանի դեպքում այդ առավել բանպաստյան ռեժիմը, հա, չի կիրառվելու, դա նշանակում է, որ Թուրքիայի համար որպես այդպես Հայաստանը առևտրային գործընկեր չէ, հա, մինչև այդ միևնույն ժամանակ ԵԱՏՄ շրջանակներում մենք որպես ԵԱՏՄ անդամ երկիր երրորդ երկրի հետ մաքսային ընդհացակարգեր համաձայնեցնելու խնդիր ունենք եւ այդտեղ էլի բազմաթիվ խնդիրներ կան Թուրքիայի հետ կապված։ Այսինքն Հայաստանի համար Թուրքիան հետաքրքիր է միայն այնքանով, որ իր մթերքները ներմուծի, իսկ արտահանման տեսանկյունից, հա, ինքը այդպես որպես այդպեսին երբեք Հայաստանի առևտրային գործընկեր չի դիտարկել, դա իհարկե իր օբյեկտիվ պատճառներն էլ ունի, որովհետև վերջին հաշվով Թուրքիան համախառ ներքին արդյունքով աշխում 19-րդ տեղում է, այսինքն ցավալային առում ավել են անհամապատասխան, բայց միևնույն ժամանակ նաև գոյություն ունեն ոչ տնտեսական պատճառներ դրան, այսինքն Թուրքիայի այդ էքսպանսիոն քաղաքականությունը եւ այդ հայատարությունը բարբերաբար դիտարկվել է, հա, պատերազմի ընթացքում մենք դա տեսանք եւ չի կարող առևտրային գործընկերը այդպեսի դիրքորոշում ունենալ, հա, մյուս գործընկերաշ նկատմամբ։ Շատ լավ, նաեւ դուք ասեցիք, որ հայտնտեսվարողների հետ եք որոշակի տնտեսվարողների շրջանում եք մոնիթորինգ իրականացրել, այդ ընթացքում երբ որ արգելքը գործում էր, տնտեսվարողներն ասում էին, որ փոքրինչ շունչ են քաշել, երբ թուրքական ապրանքները չեն ներմուծվում, այսինքն ռիսկեր են այստեղ առաջանում, կառավարությունը ինչ քայլեր պետք է ձեռնարկի, որպեսզի հայ արտադրողները կարողանան շունչ քաշել, հա, եւ անորոշ չլինի իրենց ապագան նաեւ։ Այս տեսանկյունից իրականում հենց կառավարության մոտեցումն է առաջնային, ինչու, որովհետև մենք գիտենք, որ ազգային անվտանգության կարևորագույն բաղադրիչներից մեկը տնտեսական անվտանգությունն է, եւ փաստացի հայ-թուրքական սահմանի բացումը մեզ համար կարող է խնդիրներ առաջացնել տնտեսական անվտանգության տեսանկյունից, որովհետև թուրքական էժան մրցունակ ապրանքների այդ մրցակցությունը հայկական արտադրողները չեն դիմանալու, եւ այդ պարագայում պետությունը որպես պաշտպանիչ ֆունկցիա իրականացնող ինստիտուտ և մարմին անհրաժեշտ միջոցառումներ պետք է մշակի եւ այդ ուղղությամբ կոնկրետ քայլեր ձեռնարկի, որը կբերի նրան, որ դրանք կարող են լինել սակագնային ու ոչ սակագնային կարգավորման տարատեսակ մեխանիզմներ, հա, սկսած սուբսիդավորումից, ենթադրենք մինչեւ արտահանողներին օգնել գտնել ներմուծման արտահանման այդպես նոր շուկաներ բացահայտել իրենց համար, հա, կամ ներմուծման փոխանման քաղաքականություն իրականացնել, տեղական արտադրության խթանման համար բազմաթիվ ծրագրեր կարող է իրականացվել պետության կողմից, և այս պահը այդ առումով այնպես օրհասական է, որովհետև իրականում սահմանի բացման պարագայում հենց իրենք ՓՄՁ ոլորտում գործողներն էլ նշում են, որ իրենց համար շատ դժվար է լինելու թուրքական ապրանքների այդ մրցակցությանը դիմանալ, և այդ առումով այո, կառավարության ֆունկցիան այստեղ շատ կարևոր է։ Սահմանների բացմանը դեր կանդրադառնանք, նաև այստեղ թուրքական ապրանքների ներկրման մասով եւս մեկ հարց, ինչպես ասացի, օբյեկտիվորեն բավական մատչելի է եւ հաշվի առնելով մեր ազգաբնակչության ֆինանսական վիճակը, միջին աշխատավարձը, թոշակները, քաղաքացիների համար ավելի ձեռնտու է, որպեսզի էժան ապրանք գնեն։ Այս ընթացքում նաև տնտեսվարողը, հայ տնտեսվարողը ինչ պետք է անի, որովհետեւ նաև գյուղատնտեսության մասով դուք ինքներդ նշեցիք, մի քանի անգամ էժան է Թուրքիայից ներկրվածը, եթե համեմատենք տեղական գյուղ արտադրանքի հետ, հայ տնտեսվարողը ինչ պետք է անի, որ նաև շահագրգռի սպառողին, հայ սպառողին։
դուք շատ կարևոր բան եք նշում, իրականում տնտեսության զարգացման տեսանկյունից շատ կարևոր է հասարակության բարեկեցության մակարդակը, իսկ հասարակության բարեկեցության մասին կարելի է խոսել այն պարագայում, երբ այդ հասարակության տալիս են կտրության հնարավորություններ։ Այսինքն, այս պարագայում շատ կարևոր է դառնում համաշխարհային տնտեսության ինտեգրվելը եւ արտահանման եւ ներմուծման մեխանիզմներով, հա։ Այսինքն, շատ կարևոր է, որպեսզի լինեն Հայաստանում ընտրության հնարավորություններ հասարակության համար, բայց խնդիրը կանում է նրանում, որ մենք միշտ կարող ենք այստեղ մի օրինակով կարելի է դա ընդհանրապես ապացուցել, հա։ Եթե մենք խոսում ենք միջնորդավորված առևտրի մասին, Թուրքիան որպես միջնորդավորված առևտրի գործընկեր Հայաստանում 7-րդ, նախ 6-րդ, հա, 6-րդն է, այսինքն մինչև այդ մենք ունենք Կանադա, ունենք Միացյալ Թագավորություն, մի շարք երկրներ ունենք, որոնց այդ միջնորդավորված առևտուր են իրականացնում։ Իսկ ինչ է նշանակում միջնորդավորված առևտուր, նշանակում է, որ այդտեղ կա ներմուծման ներուժ, որ ուղղակի առանց լրացուցիչ ծախսեր ստեղծելու կարելի է իրացնել, հա։ Այս պարագայում տեղական և արտադրողները, և ներմուծողները, և արտահանողները այս պարագայում ունեն այլընտրանքային հնարավորությունների բացահայտման խնդիր։ Իրենց համար շատ կարևոր է, եթե մենք խոսում ենք օրինակ թուրքական հումքի մասին, շատ կարևոր է արտադրողներին գտնել ուղիներ բացահայտելու նոր հումքի մատակարարման, հա, շղթաներ, թեկուզ Չինաստանի, կամ եթե օրինակ շինարարների շուկայի մասին ենք խոսում, այս դեպքում Ռուսաստանն է բավականին հետաքրքրություն ունեցող ոլորտը, ըստ ոլորտի կարելի է առանձին-առանձին այդպիսի ուսումնասիրություններ անել և կոնկրետ այդպես պրագմատիկ քայլերի միջոցով օգնել և տեղական արտադրողներին, և ներմուծողներին, և արտահանողներին, այսինքն այդ ամենը փոփոխությունների ընդհանուր շղթա է, որ պետք է իրականացվի։ Եվ միայն Թուրքիան չէ, այլ որպես միակ եւ այդպես ուղի։ Տնտեսվարողները դժգոհում են, որ վատվիճակում կհայտնվեն, բայց նաև կան փորձագետներ, որ ասում են, մեր հոգսը կթեթևանա, եթե ապաշրջափակվեն տրանսպորտները, եւ եթե գործարկվի երկաթուղին, ըստ ձեզ տնտեսական ինչ առավելություններ եւ միևնույն ժամանակ բացասական հետևանքներ կարող է լինել հայկական տնտեսության վրա։ Իրականում այստեղ վտանգները եւ օգուտները միանշանակ չեն, ինչու, որովհետեւ առաջին հերթին անհրաժեշտ է արձանագրել մի կարևոր փաստ։ Եթե մենք խոսում ենք տրանսպորտային ապաշրջափակման մասին եւ խոսում ենք այն մասին, որ Հայաստանը կարող է դառնալ տարանցիկ երկիր, որպես այդպեսին, հա, մենք պետք է հասկանանք մի կարևոր բան, որ Հայաստանը նաեւ օգտվելու է որոշակի ճանապարհներից եւ այս պահին ոչ մի խոսակցություն չկա այն մասին, թե ինչքան գումարներ են լինելու, ինչ սակագներ են լինելու, հա, այդ ճանապարհ պարներից օգտվելու դիմաց։ Միևնույն ժամանակ շատ կարևոր է նաև անվտանգության հարցը, այսինքն մենք խոսում ենք այն մասին, որ ենթադրենք Ադրբեջանով հնարավորություն են ունենալու մուտք գործել ռուսական շուկա, չէ՞, ով է մեզ երաշխավորելու մեր ապրանքների անվտանգ տեղափոխությունը Ադրբեջանի տարածքով դեպի ռուսական շուկա։ Այսինքն, առանց այդպիսի հարցերին պատասխան գտնելու, գնահատել, որ տրանսպորտային ապաշրջափակումը զարգացման է տանելու, իրատեսական չէ այս բարակայում։ Բազմաթիվ մաքսային ընթացակարգեր կան, որոնք պետք է շտկվեն, հստակեցվեն, պատասխաններ տրվեն, որպեսզի մենք կարողանանք գնահատել եւ հասկանալ դրանց տրանսպորտային էֆեկտը ինչպիսին է լինելու Հայաստանի տնտեսության համար։ Իսկ իրականում այս պահին, հա, որովհետև ամեն դեպքում 30 տարի մենք այս բլոկադայի պայմաններում այս կամ այն կերպ ինտեգրված ենք եղել համաշխարհային տնտեսությանը, իրականում էլի դարձան մեր հարցումների արդյունքները ցույց են տալիս, որ կան իհարկե խնդիրներ, կան ենթադրենք ձմռանը, հա, լարսի փակման հետ կապված խնդիրներ են առաջանում, բայց մեր տնտեսվարողները բավականին օպերատիվ են այդ առումով եւ շատ դեպքերում իրենց համար ավելի նախընտրելի կլինի լարսով իրենց հայտնի տարիներ շարունակ գործարկվող ճանապարհով գնալ, քան Ադրբեջանով գնալ դեպի Ռուսաստան։ Այսինքն, այսպիսի միանշանակ գնահատականներ տալը այս պահին իրատեսական չէ։ Շատ լավ, նաև ձեր վերլուծությունները ցույց են տալիս, որ միանշանակ Հայաստանի տնտեսության վրա դրական ազդեցություններ կլինեն, եթե բացվի սահմանը, բայց վերջին արդյունքում ավելի շատ շահելու է Թուրքիան, սա հատված է ձեր հետազոտությունից, խոսքը ինչ ռիսկերի մասին այս դեպքում։ Ինչպես արդեն նշեցինք, խոսքը առաջին հերթին, հա, եթե Հայաստանի մասին ենք խոսում, խոսքը առաջին հերթին մեր տեղական արտադրության մասին է, եթե տնտեսական ասպեկտին ենք անդրադառնում խնդրի։ Տնտեսական ասպեկտի մասով։ Տնտեսական ասպեկտի մասով, իհարկե, խոսքը առաջին հերթին մեր տեղական արտադրությունն է, որտեղ որ մեծ ռիսկեր կան թուրքական ապրանքների մրցունակության հետ կապված, բացի այդ նաև որոշակի օրենսդրական բարեփոխումների անհրաժեշտություն կա։ Նույն տնտեսական ասպեկտին, եթե անդրադառնանք, մենք ունենք Բաթումի օրինակը Վրաստանի, հա, որտեղ որ այս պահին
փաստացի ներդրումների 75%-ը թուրքական են, այսինքն ինքը ամբողջությամբ թուրքաֆիկացված է եւ Թուրքիան էլ իր այդ էքսպանսիոն քաղաքականությունը երբեք չի թաքցրել, հետեւաբար Հայաստանը տնտեսական առումով կախյալ դիրքում կհայտնվի Թուրքիայից, եթե որոշակի պաշտպանիչ մեխանիզմներ չստեղծվեն նույն անշարժ գույքի շուկայի հետ, ցանկացած թուրք կարող է այստեղ գույք գնել, որովհետեւ օրենսդրական սահմանափակումներ չունի, գույություն չունի, այո, բայց դա մեզ համար այս պահին կարևոր հարց է եւ այդ օրենսդրական բարեփոխումների անհրաժեշտությունը շատ կարևոր է այս պահին, որովհետեւ մենք փաստացի դրա օրինակը տեսել ենք Բաթումի, հա, այսինքն պարտադիր չի սխալները կրկնենք, այնուհետեւ նորից այսինքն Թուրքիայի ցանկացած քաղաքացի կարող է գալ Հայաստանում հարաբերության տարբեր մասերում անշարժ գույք գնել եւ շահագործել։ Այո, ոչ մի սահմանափակում դրա հետ կապված չկա այս պահին օրենսդրության մեջ, ինչը բավականին մեծ բաց է օրենսդրական տեսանկյունից եւ հաշվի առնելով նաեւ այն փաստը, որ Թուրքիան այդպես նաեւ քաղաքական ենթատեքստ ունի այս ամեն ինչը, այդ օրենսդրական բարեփոխումները իրոք կարեւոր են։ Բացի այդ, բաց սահմաններ ինչ է նշանակում։ Նշանակում է երկ կողմանի աշխատուժի ներհոսք, արտահոսք, չէ՞։ Իսկ մենք գիտենք, որ այդտեղ բավականին շատ խնդիրներ ունենք, ինչու՞, որովհետեւ թուրք քուրդ բնակչության ներհոսքը Հայաստան որևէ կերպ վերահսկել չի լինի, հատկապես միգրացիոն խնդիրի եւս։ Այո, միգրացիոն խնդիրը ի հայտ գալու, որը իր հետ բերելու է մի շարք ժողովրդագրական հիմնախնդիրներ, որովհետեւ Հայաստանում ցնելության մակարդակը այն աստիճանի չի, ինչ որ Թուրքիայում է, հետեւաբար ինչ որ մի պահի մենք հայտնվելու ենք իրավիճակում, երբ սահմանամերձ բնակավայրերում ապրում են ավելի շատ քուրդ եւ թուրք բնակիչներ, քան հայեր։ Այսինքն այդպիսի լուրջ մարտահրավերներ կան, որոնք պետք է այս պահին բարձրաձայնվեն եւ այդ ուղղությամբ որոշակի քայլեր ձեռնարկվի։ Նաեւ գլոբալ մրցունակության համաթվով 141 երկրների շարքում Հայաստանը 69-րդն է, Թուրքիան 61, եթե նայում ենք տարբերությունը շատ մեծ չէ, սակայն Հայաստանը շուկայի չափենյասունով է շատ վատ ցուցանիշներ արձանագրում եւ ռիսկերը հենց տնտեսական աշխուժացման էստեղ են։ Մեր բացերը որոնք են այս առումով Հայաստանի նկատմամբ։ Հայաստանի տնտեսության առումով, Հայաստանի տնտեսությունը բավականին հետաքրքիր եւ սպეციფიկ է, ինչու՞, որովհետեւ բացի այն, որ մենք փոքր բաց տնտեսությամբ երկիր ենք, մենք նաեւ դեպի ծով ելք չունեցող երկիր ենք, ինչը բավականին լուրջ մարտահրավեր է իրականում երկրների համար, հա։ Մենք պատերազմական իրավիճակում պարբերաբար հայտնվող երկիր ենք, հակամարտող, հա, կոնֆլիկտի հակամարտող կողմ ենք եւ հետեւաբար դա եւս բավականին լուրջ մարտահրավեր է, օրինակ օտարերկրյա ուղղակի ներդրումների ներգրավման տեսանկյունից։ Իրականում նույնիսկ եթե այդ իմ թվարկած մարտահրավերներն էլ չլինեին, տնտեսության տեսանկյունից միայն այսպես 3 միլիոնից պակաս բնակչություն ունենալը բավականին լուրջ մարտահրավեր է ներքին շուկայի տեսանկյունից արտադրության կազմակերպման համար, հա, մենք գիտենք, որ տնտեսության մեջ գոյություն ունի մասշտաբի էֆեկտ, որը որ փաստում է, որ արտադրությունը զարգանում է ի հաշիվ, հա, ներքին պահանջարկի եւ համալրում է իրեն անհրաժեշտ այն այլ շուկաներ, հասանելիություն այլ շուկաներին, որպեսզի կարողանա այդ արտադրությունը զարգանալ այնպես, ինչպես այդ ամբողջական ներուժով։ Եվ այդ առումով Հայաստանի տնտեսությունը իրականում ունի մարտահրավերներ եւ դա է այն հիմնական պատճառը, այսպես ասած, եթե մեր հետոստական թիմը ներկայացնում է, հա, համաշխարհային տնտեսանի ինտեգրման հնարավորություն որպես Հայաստանին, դա մեր կողմից եւս թիմը փաստարկ է որպես ներկայացում։ Մեզ համար որպես փոքր բաց տնտեսություն ունեցող երկիր, իհարկե ցանկալի է այլ ընտրանքային ուղիներ ունենալը դեպի արտաքին աշխարհ, միայն Վրաստանով եւ Իրանով չսահմանափակվելը, բայց այս բaragամմես պետք է նաեւ զուգահեռել դա մեր մարտահրավերների ու ռիսկերի հետ։ Այստեղ մի միջանկյալ հարց տամ, քանի որ գործում է GSP եւ GSP Plus համակարգեր, այսինքն Հայաստանը կարող է օգտվել այս համակարգերից, հիմնական պահանջն այն է, որպեսզի օրգանական նյութեր արտահանեն, բայց մեր տնտեսվարողներից շատերը թերանում են։ Այստեղ ինչ անելիքներ ունեն, գուցե նաեւ կառավարությունը պետք է քայլեր ձեռնարկի, որպեսզի կարողանան ավելի շատ արտահանել իրենց արտադրանքը։ Դե այդ արդեն էլ չի գործում, որովհետև քանի որ ավելի ճիշտ իրական դա լավ է, որ չի գործում, որովհետև ստացվեց, որ Հայաստանը մի քանի անգամ դասակարգվեց միջին եկամուտ ունեցող երկիր եւ հետեւաբար GSP Plus համակարգից այլևս չի գործում, բայց մեզ համար օրինակ բավականին լավ եւ չիրացված ներուժի շուկա է ԵԱՏՄ-ն, Եվրասիական տնտեսական միությունը, որովհետև վերջին հաշվով մենք մեկ ընդհանուր շուկա ենք, որտեղ որ առկա է 140 միլիոն, ավելի քան 140 միլիոն բնակչություն, հա, այսինքն մենք ունենք 140 միլիոնանոց շուկա, որին կարող ենք որոշակի բան առաջարկել, ճիշտ ապրանքների, ճիշտ բրենդավորման,
չկամ ճիշտ թիրախավորման, հա, շնորհիվ, որտեղ որ մենակ միայն տեղական արտադրողները գուցե միայնակ չկարողանան անել եւ այդտեղ արդեն պետական աջակցությունը շատ կարեւոր է նրանց։ Շատ լավ, բացի տնտեսագետներից հետազոտություն իրականացնելու հարցում ձեզ օգնել է նաև դուք դիմել եք ակադեմիայի տարբեր փորձագետների, որպեսզի ոչ միայն տնտեսական ասպեկտը հաշվի առնեք, այլև ամբողջական, սոցիալ-տնտեսական, բարեհոգեբանական այս իրավիճակները եւ առանձնացրել եք 4 մարտահրավեր՝ տնտեսական, քաղաքական էքսպանսիան, դեմոգրաֆիական պատկերը, ինչպես նաեւ անվտանգության, ազգային անվտանգության սպառնալիքները, կխնդրեի որպեսզի մանրամասն ավելի ներկայացնեք, չնայած խոսեցիք այդ մասին, բայց 4 կետերով ամբողջական ներկայացրեք։ Բացի ՓՄՁ ոլորտի հետ իրականացված դաշտային աշխատանքներից, մենք հասկացանք, որ քանի որ թեման ինքը միայն տնտեսական չէ, մեզ անհրաժեշտ կլինի էքսպերտների օգնությունը, եւ քաղաքագետների, եւ թերկագետների, տարբեր մասնագետների հետ ենք խոսել, հա, միջազգայնագետների հետ ենք խոսել, որպեսզի խնդիրը ինչքան հնարավոր է համապարփակ ներկայացնենք, եւ իրենք բոլորը միանշանակ այդ ներկայացում են իրենց տեսակետը, եւ մենք փորձեցինք դա ամբողջացնել այդ 4 հիմնական մարտահրավերների մեջ։ Տնտեսական մարտահրավերներին եւս մեկ անգամ անդրադառնանք, առաջին հերթին իրենք էլ էքսպերտներն էլ նշում էին այն մասին, որ անհրաժեշտ է հաշվի առնել թուրքական ներդրումներից կախվածությունը, որովհետեւ Թուրքիայի ցամանի բացման պարագայում անմիջապես թուրքական ներդրումներ են հոսելու Հայաստան, ինչը կարող է որոշակի տնտեսական աշխուժություն մտցնել կարճաժամկետում, բայց երկարաժամկետում կատաստրոֆիկ էֆեկտներ ունենալ Հայաստանի տնտեսության համար, այդ մասնային բարձրաձայնում փորձագետները, ժողովրդագրական համատեքստը հիմնականում վերաբերում էր միգրացիային, հիմնականում թուրք եւ քուրդ բնակիչների տեղայնացմանը Հայաստանում, եւ այնտեղ էքսպերտները եւս մեկ կարեւոր փաստ էին արձանագրում, նշում էին, որ գուցե ինչ որ մի պահի, հա, այնպես ստացվի, որ ենթադրենք ինչ որ թիմ ընտրություններին, այնքան շատ լինեն իրենք, որ իրենցից ինչ որ մեկը առաջադրվի, այսինքն նույնիսկ այդպիսի խնդիրներ էին բարձրաձայնվում փորձագետների կողմից, դա ժողովրդագրական համատեքստով, քաղաքական էքսպանսիան կարծում եմ ակնհայտ է, այդպես խոսվում էր հիմնականում պանթուրքիզմի գաղափարախոսության մասին, որը որ այդպես տեսանելի է Էրդողանի քաղաքականության մասին, հա, Ադրբեջանի հետ իրենք հստակ նշված մեկ պետություն, ներողություն, մեկ ազգ, երկու պետություն քաղաքականությունն են իրականացնում, եւ այդ առումով մեր քաղաքագետները բավականին ռիսկեր էին տեսնում ու ներկայացնում մեզ համար, եւ դրա օրինակները մենք տեսանք նաեւ 44 օրյա պատերազմի ընթացքում, որը տեղ ունեցավ Թուրքիայի ուղագի աջակցությամբ, եւ նաեւ անվտանգության, ազգային անվտանգության տեսանկյունից, երբ որ այս ամեն ինչը ամբողջացրեցինք, հասկացանք, որ իրականում սա դառնում է մարտահրավեր հենց ազգային անվտանգության համար Հայաստանի, այսինքն միայն ազգային անվտանգության մի բաղադրիչին այստեղ անդրադառնալու խնդիր չէ, հա, եթե ենթադրենք մինչև պատերազմը դարձյալ խոսվում էր Թուրքիայից եկող ռիսկերի մասին, ինչ էինք ասում, ասում էինք պայմանային անվտանգության հիմնահարց ունենք, իսկ թուրքական գյուղատնտեսական մթերքները ողողել են հայկական շուկան, բայց այս պարագայում արդեն միայն պայմանային անվտանգության, միայն տնտեսական անվտանգության մասին չէ, այս ամբողջ ռիսկերի համախումբը, որ միավորում ենք իրար, դառնում է իրական ազգային անվտանգության կարևորագույն մարտահրավերը մեզ համար։ Եթե ամփոփեք, այսինքն հայ-թուրքական սահմանների բացումը եւ առևտրի շրջանառությունը վատ հետևանքներ է ունենալու մեղմ ասած Հայաստանի եւ հայկական տնտեսության վրա, այսպես կարող ենք եզրահանգել։ Այսպես եզրահանգելը, գիտեք, ինչպես ցանկացած որոշում, այս որոշումն էլ ունենալու է իր դրական եւ բացասական կողմերը, պարզապես պետք է համակշռել այդ կողմերը, այսինքն պետք է կարողանալ հասկանալ դրական կողմերն են շատ լինելու, թե բացասական կողմերն են շատ լինելու։ Միանշանակ չենք կարող ասել, որ միայն բացասական է լինելու, չէ, բաց սահմանները որոշակի հնարավորություններ ընձեռելու է, բայց մեր գնահատականներով ռիսկերը, մարտահրավերներն ու վտանգները այս պարագայում շատ ավելի շատ են։ Շնորհակալ եմ։ Ես հեռուստադիտողին եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էի Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի միջազգային տնտեսական հարաբերությունների ամբիոնի դասախոս Տաթև Վարդանյանի հետ։